Պետք չէ տարակուսել, հուլիսի 9-ը, ուրախ եղիր ինձնով, ուրախությունը փոխանցվում է, աղոթիր ու վստահ եղիր, եթե երկմտում և իմ սիրո ու նպատակների մասին հարցեր է տալիս մեկը, որ ինձ ճանաչում է սոսկ իբրև աստված ու արարիչ, այդ իր համար առանձնապես մեղք չի համարվում, սակայն մեկը, որ ճանաչում է ինձ այնպես, ինչպես որ դուք եք ճանաչում, իբրև բարեկամ ու փրկիչ, մեկը, որ տիեզերք արարող աստծուն, իբրև հայր է ճանաչում, այդ մեկի համար իմ նպատակի, իմ փրկարար ուժի, իմ մեծ սիրո մասին տարակույս ունենալը իսկապես սխալ է։